Պարոն Մարուքյան, համաձայնությունը ձեռք է բերվել։ Թույլ տվեք ես հայտարարություն անեմ ու կանցնենք առաջ։ Ուրեմն խոսեցինք, այսինքն բանակցությունները որոշակի իմաստով, ավելի այսպես ասել, բանակցություններ վարել ենք եւ ըստ էության վարչապետը ԳՇ խնդիրը, գլխավոր շտաբի պետի խնդիրը չի կապում արտահերտ ընտրությունների process-ի հետ։ Մենք դուք եք կապում։ Բայց մենք ենք կապում, իսկ մենք ինչու ենք կապում, որտեղ մենք տեսնում ենք, որ երկրում ճգնաժամի, եղած ճգնաժամին գումարվել է նաև գլխավոր շտաբի խնդիրը։ Այս պահին չունենք որևէ համաձայնություն որևէ հարցի վերաբերյալ, որքանով որ հասկանում եմ, նաև կլինի հանդիպում մեր գործընկեր Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանի հետ, կամ պետք է լինի էլի հանդիպում նման, որովհետև միայն լուսավոր Հայաստանով, միայն մեր դիրքորոշումով չի կարող process-ներն առաջ գնալ եւ խորհրդանը չի կարող ծրվել միայն մեր դիրքորոշումով։ Եվ հետեւաբար, երբ որ տեղի կունենա նաեւ ՊՀԿ-ի հանդիպումը կամ ՊՀԿ-ի դիրքորոշումը բարձ կլինի, հիմա կարող հանդիպում չլինի, կարող է դիրքորոշումը բարձ լինի։ Ոնց որ որ կլինի։ Այսինքն Բարգավաճ Հայաստան կուսակցության դիրքորոշումը նույնպես քննարկվի, կարծում եմ նորից կլինեն բանակցություններ, որովհետեւ այս պահին որևէ հարցով, այսինքն մենք հիմա չունենք բան համաձայնություն, բայց այն որ մենք պետքա խոսենք, այն որ մենք պետքա ճանապարհներ գտնենք երկրում ստեղծված այս իրավիճակից դուրս գալու համար, այդ հարցում ունենք հասկացվածություն։ Ինչու համաձայնությունը չկայացավ, պարոն Մարուքյան, դուք ձեր պահանջը առաջ քաշեցիք, այն է գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանի պաշտոնանք չանելը, եւ չստացվեց խոսակցությունը, ասեք ինչը պատճառ դարձավ։ Վարչապետը երկու հարցը իրար հետ չի կապում, մենք երկու հարցը իրար հետ ենք կապել, հիմա ինչու մնացած մասով չի ստացվում կամ չգիտեմ ինչ, ես կարծում եմ պետքա շարունակել խոսել։ Ամենակարևոր հանգամանքը հետևյալն է, որ ես շատ եմ մտահոգված զինված ուժի, գլխավոր շտաբի, ղեկավարության եւ կառավարության միջև եղած այս process-ի հետ կապված, եւ որևէ ձևով ինքս էլ միշտ ասել եմ, որևէ ձևով զինված ուժերը մենք չպետքա քաղաքականացնենք, եւ ես ինչ էի ասում, ասում եք զինված ուժերը թողնենք իր տեղում, գնանք ընտրությունների, եւ մենք ընտրություններից հետո մնացածը կորոշվի։ Այստեղ ընտրությունները ամենահիմնարար խնդիր լուծող հարցն է, որովհետեւ եթե երկրում արտահերտ ընտրություններ տեղի չեն ունենում, իսկ մենք դա ուզում ենք, որ օր առաջ լինի, մենք չենք կարող այս ճգնաժամից դուրս գալ։ Ես որևէ ձևով այլևս ճանապարհ չեմ տեսնում, ոչ մի ձև չեմ տեսնում այս վիճակից դուրս գալու համար, բացի արտահերտ ընտրություններից։ Դրա համար ուզում եմ ձեզ ասել հետեւյալը։ Եկեք արձանագրենք մի բան, որ կա կամք շարունակել այս բանակցությունները, ես այդ կամքը ունեմ, վարչապետներ ունի, Բարգավաճ Հայաստան կուսակցության կամքը կտեսնենք նաև, իրենց բանակցությունը կլինի թե չի լինի, այսինքն իրենց կամքն էլ կերևա, որից հետո նորից կշարունակենք խոսել։ Բայց այս պահին այս պահին պարոնների, պարոն Մարուքյան, այնպես պայմանավորվեցիք, որ լսում եք, հետո նորից սկսում եք խոսել։ Պայմանավորվեցինք, որ միայն մեր դիրքորոշումով չի կարող թեման փակվել, որովհետև ինձ պետք է ուրիշ ուժերը լսենք, հետո նորից կգնանք։ Այո, կգնում ենք, որովհետև խորհրդանը չենք կարող ծրել միայն մեր դիրքորոշումով, որովհետև եթե խոսքը գնում է հետևյալի մասին, որ օրինակ ես հրաժարվել եմ կամ ես հրաժարվում եմ վարչապետի թափուր պաշտոնը լինելու պարագայում առաջադրվելուց, բայց մյուս ուժը չի հրաժարվել, այդ քննարկումը անիմաստ է դառնում։ Հետևաբար պետք է ընդհանուր կոնսենսուս ունենալ։ Բարգավաճը միայն իր ձայներով չի կարող ընտրել վարչապետ։ Մենք առաջադրման մասին ենք ընդհանրապես խոսում։ Եթե այդպես է, ընդհանրապես որևէ ուշագրի կարիք չկա, որովհետև մենք մեկ է Բարգավաճի հետ մեր ձայները չի բավարարում, ինչի մասին ես դեկտեմբերից ասում եմ։ Հետևաբար չեմ ուզում նորից այդ շրջանը մտնենք այդ խոսակցության մոտ։ Ավելի շատ խոսել է գլխավոր շտաբի պետին պաշտոնին պահելու, այո, Օնիկ Գասպարյանին չազատելու։ Գլխավոր շտաբի պետի հետ կապված խնդրի, գլխավոր շտաբի հետ կապված այս քաղաքական ճգնաժամի զինված ուժերի քաղաքականացման եւ այդ ֆոնի վրա արտահերտ ընտրությունը։ Օրինակ մեկը ես չեմ պատկերացնում առանց գլխավոր շտաբի խնդիրը լուծելու արտահերտ ընտրություններ, բայց ուզում եմ օր առաջ արտահերտ ընտրություններ լինի։ Դրա համար առաջարկում էի, որ եկեք կոնսենսուսի գանք, այս մասը դադար տանք,
թողնենք ընտրությունից հետո դա զբաղվելու հարց եւ գնանք առաջ։ Այդ մասով կոնսենսուս չունենք։ Այսինքն ձեր կոնսենսուս առաջարկը։ Իմ առաջարկս դա էր, այո։ Իսկ ինքը ասում է, որ ոչ։ Վարչապետը ասում է, որ խնդիրները պետք չի կապել իրար։ Այդ մարդիկ կապացուցիչներ էին, ինչ դրամանագրերը ես չեմ ասում։ Ինքը ասում է խնդիրները մի կապ, ես չեմ ուզում կապել։ Դուք պատրաստ եք հրաժարվել ձեր նախապայմանից երկրորդ բանակցությունների։ Ես չգիտեմ այդ երկրորդ փուլում բանակցությունների մենք ինչ կունենանք, ես հույս ունեմ, որ բոլորը կունենան իմաստնություն, թե իշխանությունում, թե զինված ուժերում, թե փողոցում քայլող մարդիկ, բոլորս կունենանք իմաստնություն, որ այդ բանակցությունների երկրորդ փուլում ինչ որ չեմ ուզում երի վատ բաներ ասեմ, հա, ինչ որ արհավիրք չլինի, նոր կան խոսամ դրա մասին։ Եկեք խոսքը ուժ ունի, էլ եկեք վատ բան չմտածենք։ Ես հույս ունեմ, որ ինչ որ ձևով ինչ որ ճանապարհ գտնելու ենք։ Հիմա այդ ճանապարհը ոնց կգտնենք, դեռ չգիտեմ։ Բայց որ պատրաստ եմ, բայց որ ես պատրաստ եմ այդ ճանապարհը գտնելու։ Այդ կամքը կա։ Ես հույս ունեմ, որ իմ ներկայացած խնդիրների վերաբերյալ էլ վարչապետը կմտածի։ Մինչև մյուս հանդիպում, նաև այստեղ կարևոր է կրկնում, այնի նույն բանը 100 անգամ ասել եք դա։ Շատ կարևոր է մենք հասկանանք, մեր գործընկերները առանց իրանց չի լինի։ Մեր գործընկերներն ինչ են ասում։ Հիմա կրկնվում են նույն հարցերը։ Այդ մասին ես չեմ խոսած, ես ենթադրում եմ, որ պետքա լինի հանդիպում։ Դուք աշխիներ ձեզ ապացույցներ ներկայացրեց, որ ասում էր Մոնի Գասպարյանը, Սերժ Սարգսյանը։ Ես չեմ ուզում, մի ոպե, ես հրապարակային գործիչ եմ, ես չեմ ուզում ապացույցներ ինձ ներկայացնել։ Դուք իմ հայտարարությունը լսել չեք, ուշադրեցիք, որ հրապարակային եմ ուզել։ Եվ իմ բոլոր հայտարարությունները ուժի մեջ են շտապ։ Բայց հիմա նորեն ասացիք, որ հրապարակային ներկայացնի այդ ապացույցները, թե ոչ։ Խոսում եք գլխավոր շտաբի։ Պարոն Մարուքյան, ինքը ունելի առաջարկ կամ նախապայման, այսպես ասենք, դուք ձեր պայմաններից խոսել եք, ինքը ունեն նախապայման։ Նախապայման։ Արտահերթի գնալու։ Կառավարության նախապայմանը այդ հուշագիրն է, հուշագիրը գիտեք։ Դա է միայն, այլ բան չի եղել։ Հուշագիր։ Ես առաջարկում եմ, մենակ ես հաշվել եմ, եթե մարտի 8-ին հրաժարական տա, ապրիլի 25 կամ մայիս 2-ից կլինի ընտրություններ։ Այդ մի հաշվարկը արել եմ։ Եթե հաշվարկը։ Հա, ներկայացրել եմ։ Իր համար ընդունելի է։ Խոսենք։